Սև մոգություն կամ փարավոնների կախարդանք, մոգության ամենավտանգավոր տեսակը, որը հակասում է կրոնին եւ հավատքին, քանի որ այն ներառում է կախարդություն եւ բազմաստացություն։ Հայաստանում սև մոգության աննախադեպ տարածվածության, թե ինչպես են սիրուհիները զոհաբերում ընտանիք ունեցող տղամարդկանց, ովքեր են հայտնվում սև մոգերի կապանքում, որոնք են սև մոգության տակ գտնվելու առաջին ազդանշանները, ինչպես տնային պայմաններում ազատվել չար ուժերի ներազդեցությունից, բացառիկ քաղաքարտեր է բացել միջազգային մասշտաբներով հայտնի շաման Արման Այվազյանը, չմոռանալով բացահայտել մայիս ամսվա հաջողակ կենդանակերպի նշաններին եւ նրանց սպասվող շռնդալից հաջողությունների մասին։ Մոգությունը ներկապան Հայաստանում գերակատարող դեր ունի։ Ամեն երկրորդ երրորդ անձնավորությունը զբաղվում է դրանով։ Կան բազմաթիվ վարկածներ, ինչպես կարելի հասկանալ, նախթուլություն, գլխացավանք, դեպրեսիոն իրավիճակ, սկսելը հաջախակի լարվածությունը, գործադուլ լինելը, չուզենալ արթնանալ, առավոտյան անհատ քնելը կուզում նմանատիպ դեպքերում միշտ էներգետիկ դաշտը խախտված է լինում։ Կան դեպքեր, երբ որ անմաստ տեղավիճաբանություն է լինում ու կպչուն մտքեր են հայտնվում մարդկանց մոտ, որ իր կողակից ընկերը կամ կողակից անձնավորությունը ինչ-որ դավաճանության է ենթարկվում, բայց իրականում նմանատիպ բաներ չկա, դա նույնպես առաջացնում է սև էներգետիկայի հետևանքներ։ Ամենակարևոր բանը, որ կարող եք հասկանալ, երբ որ գործի անկում է լինում միանգամից, այսինքն սկսում եք ոմոն դեպրեսիոն շրջան ու դու չես ուզում աշխատես, ու օր-օրի քո գործը ալարկոտության բիզնեսի կամ ինչ-որ վաճառիքի օրինակ էդի համար սկսում ես շեղվածության գնալ, մեկ էլ հաճախակի են ներկապային օգտագործում հոգեբանական ձևի թուղթուկները, այսինքն երբ որ մարդուն հասում են հոգեկան իրավիճակի տեսիլքներ տեսնելու եւ նմանատիպ իրավիճակների, ազդելով նրանց ինքնազգացողության վրա, նմանատիպ տարբերակներն արվում են բույսերի եւ ինչպես նաեւ խմածնելու միջոցով, այսինքն որոշակի հեղուկների միջոցով են անում։ Որքան հեռավորության վրա հնարավոր է թուղթուկիր անել եւ այդ ազդեցությունը կարողանալ։ Անտերես, ուղղակի նկարները հերիք է, որ նկարը ինչ-որ մի հատ թուղթուկիր անեն մոմի միջոցով, ցիսակարգային աղոթքներով, որ այսօր վարում են ասեղով, թելով, ամենա թույլ բաները, որ կարող են մարդիկ անել, դա նկարն են, ինչի՞ ասում։ Այսինքն հնարավոր է, ներողություն եմ խնդրում, համացանցից ներբեռնել լուսանկարը եւ տվյալ ազդանշանը։ Որը որ այսօր վարձությամբ շատ-շատ դեպքերում լինում են։ Ինձ էլ են շատ իմ սև մոգության զբաղվելու անում, բայց բնականաբար ես հրաժարվում եմ, որովհետև ես իմ մարդկանց դասին չեմ պատկանում, որ ես կարամ անեմ դա, ինչի, որովհետև դա այն էներգետիկան է, որ ցանկացած դեպքում քեզ այն ուժեղ մարդ կարող է դամաղրել ու գալ դեպի քեզ։ Իսկ առհասարակ տարածված կարծիքա, որ սև մոգության այդ թուղթուկրին դիմում են հիմնականում կանայք, սիրուհիները, դժբախտ կանայք, իսկ տղամարդիկ տղամարդկանց առումով կխնդրեի։ Նայեք, մարդկային զգացմունքը տրված է թե տղամարդուն, թե կնոջը, ու հավատացեք, տղամարդու անեսքը ամենավատ անեսքներին դասին է պատկանում, որ կպչողական հատկություն ունի ուղղակի անեսքը։ Չնշեմ անուններ, ունենք շատ հայտնի շարլատաններ մեր երկրում, ով մեզ գումարներով են աշխատում, ու որից հետո խաբեությամբ այդ գումարը հետ չեն վերադարձնում, մեզ գումարներով։ Հարգելիներ, եթե նմանատիպ դեպքերում ձեզ դիմել են ու դուք չեք կարողանում ինչ-որ բան անել, պարզապես սարքեք թունդ աղաջուր, վերցրեք սովորական դրամա ծերիսկ անձնական դրամապանակից, որից է մետաղադրամ, գցեք այդ տարայի մեջ, պահեք 14 օր, ու այդ ջրով ու մետաղադրամով գցեք խաչմերուկի վրա, չգցեք հոսող ջրի մեջ, չգցեք ինչ-որ որտեղ որ ջուր կա, իրան չհալասնեք, չվառեք, ոչ մի բան, ուղղակի խաչմերուկի վրա գցում եք ու ասում եք, ով ինձ ճարել է, իրան հետ գնա։ Ամենաառաջի բասական գոնե սիմուլյացիա ձևով կարող եք ձեր էներգետիկան ստեղծված ձեզնից հետ տանել, որտեղ անկախ նաև շարլատան են, թե շարլատան չի, փորձում են ինչ-որ բան անել ու այդ էներգետիկան ստեղծվում է, իսկ էներգետիկայի ապրելու ժամանակահատվածը մինչև 150 տարի կարող է լինել։ Թուղթուկիրը ունի հետադարձ ուժ։ Իհարկե, բումերանգ է։ Արման, նշում եմ, որ կան թուղթուկրեր, որ քանդել, այսպես ասած, հնարավոր չէ։ Այսօր Հայաստանում նման թուղթուկրերից օգտվում են բազմաթիվ մարդիկ են օգտվում, որոնք հնարավոր չէ, այլ տևում է 3-4 փուլ։
Իսկ հիմնականում ինչ տիպի թղթուգրերի մասին է խոսքը, որոնք որ այնպես երկարատև ազդեցություն են ունենում։ Տարբեր ազդեցություններից է լինում, մարդիկ նայած ինչի համար են օգտագործում, կարող է ֆինանսի համար օգտագործեն, կարող է ինչ-որ բանի համար օգտագործեն։ Իսկ հետաքրքիր է տղամարդիկ հիմնականում ինչի համար են դիմում սերմակությանը, ինչ խնդիրներ։ Կանեկ ինչի են դիմում, ձեզ շատ է տղամարդիկ զգացմունք չունեն, իսկ կանայք ունեն, ոչ տղամարդկային զգացմունքները ամենաուժեղն են, որովհետև տղամարդ եթե ինչ-որ մեկին սիրեց, ինքը իր ուղեղից չես կարող իրան հանես։ Այնպես որ զգուշեղեք։ Շատ լավ, Արման, եւ ուզում եմ մեր հաղորդումը ամփոփենք ավելի դրական, այսպես լուսավոր էներգետիկայով, ինչպես որ մշտապես մենք մեր հաղորդումների ժամանակ ձեզ հետ զրույցում ամփոփում ենք, անդառնանք այս առաջիկա ամիսների հաջողակ հորոսկոպի նշաններին, ինչ անել, որպեսզի բախտը ժպտա, որոնք են այն հորոսկոպի նշանները, ովքեր որ այս տարի կարող են այս առաջիկա ամիսներին, հա, մենք կարճաժամկետ ենք խոսում, որովհետեւ մեր հանդիպումները պարբերական բնույթ են կրում։ Ինչ որ ովքեր են տարվա այս ամիսների հաջողակները եւ ովքեր են այսպես ասած ռիսկի խմբում։ Միանշանակ հաջողակներն են այս ամիս ջրհոսները, ձկները եւ կույսերը։ Ամենավտանգավոր գոտում են դիպրեսիոն շրջան աղեղնավորներն ու առիթներն են, իսկ կարիճներից ինչպես պետք է զգուշանալ, հատկապես տղամարդ կարիճներից։ Իսկ մնացած բոլոր այն հա չնշեցի աստղակերպերը, իրանց համար նոր կյանքի ու հետաքրքիր էներգետիկայի ժամանակաշրջան է լինում, որովհետև ցանկացած դեպքում մարդկային գործոնները տարբեր են, հա, ու ամենակարևորը ցանկացած մարդուն ուղղակի ցանկանում իմ բան ասել, յուրաքանչյուր մարդ, եթե ուզում է, որ իր սև էներգետիկա կա, ավելի պետք է ինքը ժպտա, որպեսզի այդ մարդիկ չհասկանա, որ իրենց գործը արված է, կատարվել է, թե չէ, որովհետև յուրաքանչյուր էներգետիկա, որը որ դու իրան քաջուննան նոր պարվեստով է զբաղվում, ինքը շատ շուտ կարող է քեզանից դուրս գալ առանց ինչ-որ մարդու օգնության դիմելու, որովհետև սկզբնական շրջանում ինքը ունի սրանալու հատկություն։ Ոնպես որ ամենագրավիչ ու գեղեցիկ Երջանի երկու ամիսը սպասում է առիթներին, հաջողության ու վստահության ամիսները լինում։ Շատ լավ, եւ վերջում ինչպես արտերկրից կապվեն ձեզ հետ, եթե ունեն այն խնդիրները, որոնք որ նշեցիք, քանի որ մեր հետևորդները բարբերաբար կապվում են խմբագրություն եւ հետաքրքրվում, թե արտերկրում բնակվող մեր հայրենակիցները ինչպես կարող են կապել, եւ արդյոք այսպես ասած օնլայն խորհրդակցության արդյունքում հնարավոր է զերծ մնալ, այսպես ասած, սերմակցություն։ Իհարկե կարող են 094 12 30 88 հեռախոս համարի Viber WhatsApp-ին կարող են գրել, մեր админը անպայման ձեզ կպատասխանի, անպատասխան չի թողի, կապվում ենք, աշխատում ենք, պարտադիր մի խնդր ենք բոլորին այն մարդիկ, ովքեր ուղարկում են իրենց նկարները, լինի սելֆի տարբերակով կամ այնպես նկար, որ պարզ լինի, ցանկալի է մենակ նկար լինի, որպես էներգետիկան կարելի է զգալ։ Հիմնականում ամենաշատ ուղարկում են սենզան ամիս ամսաթիվ, աջ ձեռք, որպես քան որ ես զբաղվում նաև խրոմատիկայով, ձեռքի ափի գուշակությամբ, էներգետիկ դաշտը հասկանալու համար մարդու աչքերից են հասկանում իր ընդհանուր էներգետիկայի եւ կարողության երևույթները, դա է հիմնական պատճառը, եւ սենզան ամիս ամսաթիվը, որպես իր ներկայի եւ անցյալի ժամանակաշրջանները գիտ հասկանալու համար տվյալ ժամանակաշրջանում այդ մարդու հետ կարելի է աշխատել, թե ոչ, որովհետև միշտ որ լուսնային գրաֆիկով կարելի է աշխատել մարդու էներգետիկայի, որովհետև այդ էներգետիկան տարբեր կարող է լինել ու խանգարողական լինել, այսինքն մենք ունք անել դեռնել աշկի չանենք, էլի այդ երևույթին չհասնենք, ու ամենակարևորը ինչի՞ եմ ես բոլորին ասում, ուղղակի մի քիչ ամպերատեր ներկա պահին երամսյակի մեջ ստացել ենք ավելի քան 735,000 մեսիջ, որից պատասխանվել է արդեն 500,000-ը։ Այնպես որ ժողովրդին հայում թիմը գիշեր ցերեկ աշխատում է։ Արման, ի դեպ մեր տաղավարում բացահայտում էր, որ նաև դուք զբաղվում եք Ռոմանիայով, այդ մասին էլ մի փոքր խնդրում եմ։ Դա չակրաների եւ ամենակարևորագույն երևույթներից մեկն է, դա նախ, որովհետեւ այդ մարդու չակրանը կարողանում է կարդալ, հասկանալ իր էներգետիկան, անցած ճանապարհի ու լարվածության հիմնական պատճառները, որից հետևանքով նոր կարողանում է մարդու էներգետիկայով ճիշտ աշխատել ու ճիշտ ուղղություն տալ։
դա կարևորագույն երևույթներից մեկն է, ինչի որտեղ ձեռքի հատվածի յուրաքանչյուր գծի հատված, յուրաքանչյուր հատված կապող, որը որ կապվածություն է տալիս հիմնականում լարվածությանը, հիմնական կապվածությունը, խոսակցությունը, ֆինանսը, կայունությունը, ժամանակային հատվածները ու լարվածական իրավիճակները, որը որ կա, հիմնական պատճառներով գալիս է կյանքի, սիմուլյացիայի և կապող օղակների հետ, որի հետևանքով այդ բոլոր ուղղությունները մարդուն տալիս են ճիշտ բացահայտելու և ճիշտ էներգետիկա տրամադրելու համար։ Լավ, շատ լավ, շնորհակալ եմ ձեզանից, եթե ունեք ամփոփիչ խոսք ուղված մեր հետևորդներին, ձեր հետևորդներին, սիրով։ Ուղղակի մի բան, երեք երջանիկ, երեք ժպիտով, որովհետև ժպիտը ձեզ բոլորիդ նոր կյանքի էներգետիկա է տալիս։ Հերիք է քաղաքում քայլելուց անընդհատ մտածեք վատ բաների մասին։ Կյանքում ամեն ինչ ժամանակավոր է, ինչքան դուք ձեզ թեթև պայք, ինչքան էներգետիկապես թեթև լինեք, այնքան ձեզ համար կյանքը նորուշ հետաքրքիր գույներով ու նոր գաղափարներով կլի։ Ժպտացեք, ավելի շատ էմոցիաներ տվեք, օրվա վերջում գնացեք մի տեղ, հանգստացեք, սովորական միա սուրճ խմեք, օրվա վերջը ամփոփեք ավելի դրական, ու կտեսնեք ձեր կյանքում ինչքան գեղեցիկ ու դրական փոփոխություններ են լինում, որովհետև օրվա վերջը շատ կարևոր է մարդ համար։ Ձեզ էլ երջանկություն, հաջողություն ու ցանկալի շնորհակալ հրավերքի համար։